Ben seni küçük az çizim. Aşk adım hem. Sen hangisten alık ne? Hangisten alın? Hazin en kastınım, çe? Ekan istetiz, kısetiz telere kapelim. İki telere. Mırkeri telere. Հետո մտածեցի, չէ, արի համ կապեմ, համ նկարահանենք, համ էլ կկիսվեմ։ Սա ինձ համար արդեն տրադիցիա է դառնում, ամեն տարի գնապերը կանչում եմ։ Օփոնոս։ Sorry, Sasson. Sorry, Dad. Okay, ապեմ, sorry, Sasson. It's okay, քնած։ Նեղացրել եմ Բեկին, թողեց եկավ սենյակից։ Դե ապերի ձեռքը բռնի, գնացեք տղես։ Հիմա իրա ձեր բռնեց, այսպես տնով կպտտվեն։ Հա, ինչ էի ասում, այս ծառը ամեն տարի դնում եմ, ամեն տարի տարբեր ձևով է ստացվում, բայց մտածեցի այս տարի ձեզ հետ միասին ձևավորեմ, առանձնապես բարդ մի բան չէ, բայց ինձ թվում է գեղեցիկ գաղափար է, մինչև տոնածառ դնելը դնում եմ այս մրգի ծառը, չլեր եմ կախում, շարոց որ պատրաստած լինեի, շարոցել եմ կախում։ Փոքր ծառն եմ ընտրել այս անգամ, բնական ծառ է։ Արհեստական ծառեր չեմ սիրում, արհեստական ոչ մի բան չեմ սիրում, ծառ, ծաղիկ, խոտ, ոչինչ չունեմ տանը։ Պարզապես ներկած է։ Երիկա, թող են գործ ենք անում։ Ուտեմ։ Դե գնա, չէ պապային հանգիստ, թող դու գնա։ Արքա ապերի ձեռքը բռնի, գնա։ Հա։ Կամ բատարիա։ Բատարիա, խոսելա սովորում։ Տեք, տեք, follow me։ Վայ, վայ։ Follow me։ Տեք, follow me։ Ոչ միշտ։ Հա։ Մտածեցի կիսեմ էլ գաղափարը, եթե դուք էլ ձեզ դուր գա, դուք էլ կարող եք ամեն տարի համ գար, համ ձմրան շունչն է ինչ-որ տեղ բնորոշում կամ բնութագրում, չլեր եմ կախում, ձմրան միրք եմ կախում, ցավոք սրտի այստեղ շատ քիչ տեսականի ունենք ձմրան մրգերի, ամառ, ձմեռ ամեն ինչ կա, բայց ընտրել եմ այն տանձերը, հիշում եք, որ կլոր էին, այստեղ ուրիշ ձև ունեն, ուրիշ տեսք ունեն, բայց հոտը ճիշտ նույնն է, համն էլ շատ մոտիկ է, ձմրանն էին լինում, թելի վրա շարված տանձեր էին, շատ հյութեղ էին, որ կծում էր, հյութը կատկթում էր, այդ տեսակ տանձ եմ կախում, մոտիկ են համենայն դեպս, արքայա խնձոր եմ կախում, խնձոր, հետո չորացրածն եմ կախում, կախում, այո, մարդնեք խոսել է սովորում, ինչ ասում ես կրկնում է, մանդարին եմ կախում, մանդարին, մանդարին, այո, իմ ոնց ասեց, հետո լես տարի մամասիս պապի տատիկին է ուղարկել տարազներով, մտացում եմ իրենց կտեղավորեմ, որ նուր ունենայի, նոր էլ կկախեմ, մյուս տարի իմ ծառից կկտրեմ, կպահեմ, ուզում եք, որ պոչ ունենա միրգը, այդպես ավելի գեղեցիկ է, նույնիսկ պարտադիր է, որ պոչ ունենա, պոչից սիրուն կախվի, այս տարի, քանի որ սրանք անցած տարվա պատրաստածներս են, շատ էի չորացրել, բայց ձեռքը չգնաց, որ դեննետեմ, ու պետք է կան, հիմա ծառից եմ կախելու, եթե ունեք այս տեսակ, Ես ունեմ։ Ո՞տեսն եմ, ես ուրիշը։ Հա, հազը դու պատես։ Ապա, ապա, ապա։ Համարը նույն նարում ես, չէ, ես մեկը պահի, իրա մոտ սիրուն դրել այս, պահի մոտը, չէ, ապրս։ Հա, քանի որ սրանք պոչ չունեն, թելը այսպես տակով եմ անցկացնում, եթե կարողանակ այդպես անել, ուրիշ ճար չունեմ, ես տարի այդպես է լինելու։ Հա, այսպեսի մի ծառ եմ պատրաստում, միսի մտքովս անցավ, ավելի լավ է միասին ձևավորենք այս տարի, ծառի ճուղն էլ ինձ թվում է կան, չէ, արդեն չորացած ծառ, թեկուզ ամռանը աշնանել, կարող եք կտրել մի կողմ դնել, սա արդեն ամրացված է այսպիսի տախտակի մեջ, իրեն ամրացված է, ամուսինը, պապան, կեսրարը կարող են մի բան անել, ծառը ամրացնել, կամ այսպիսի մի բան պատրաստել, կամ կարող եք ճուղերը մի քիչ ավելի ծանրոտ ծաղկամանի պես մի բանի մեջ դնել, այդպես էլ շատ լավ մնում է, երկու հատ էլ այդպիսի ճյուղ ունեմ, ծաղկամանով եմ դնելու, բայց նոր տարվա համար եմ զարդարելու դրանք։ Հա, մի հատ
մինչ նոր տարվա մրգի ծառը կամ մրգա ծառը, չգիտեմ այս ծառին ինչ անում դամ, մի հատ գազ արդարենք, շատ կարճ է տևելու, ուղակի գաղափարն էի ուզում ասել, ու անցնեք առաջ. Մանդարին մնական է, հայկական ուղիշը այս տարի առաջի տարին է փորձելու եմ կախել ու մանդարինը երկար չի դիմանում ծառի վրա, մի քանի օրից ուտելու ենք սա։ Արքաջան գալիս եմ, տանձերն ու բաները շատ ավելի ենջի հավաքվել են, ավելի երկար են դիմանում, բնական է, չիրը կարող եք մի տարի էլ կախած թողնել։ Հել է սենց վերցրա հենց ամա, դու փովք էր, ենչ ինչը տաս։ Կախելու եմ, տեսնեմ ինչպես է նայվում, եթե մտքովս անցավ մի քանի հատ եղևնու ճուղ կարող է բերեմ ավելացնեմ, ոնց որ ձմրան շունչը ավելի կշեշտենք։ Հիմա տեսնեմ քանի հատ է կախվում, շատ չեմ էլ ծանրացնում ծառը, թեթև ավելի գեղեցիկ է։ Մանդարինները կարող է հենց այսօրը լուտեն վերջացնեն, մերոնք մանդարին շատ են սիրում, չի դիմանում։ Ապսը շարոց չունեմ, չեմ հասցնում ինձ համար մի բան անել, ավելի ճիշտ մեզ համար։ Տոնածարի հետևից։ Հինա դետան ձեզ տեղից կկախեմ, դավալուս, տատիկ պապիկին տակը կկանգնեցնենք, ես եսպես, ենա մկրատս արնեմ, հարևանի կողմ, սիրուն եղևնի երկա, մի քանի ճող կտրատեմ, մեր եմ առանքները ավելացնեմ։ Հարվանի կողքից, այս մեր կողքի եղերնիներից, են ինչ մկրատը սուրա, որ ծառերի ճուղեր եմ կտրտում։ Ոչ ոչ չգիտի, իմ մկրատները իրենք են օգտագործում, բայց չգիտեն իմ օգտագործում։ Մի հատ գտի, հ մութեր, բայց աչքս մի քանի նորմալ ճուղ բրնեց, ու մեզ մոտ արդեն ծուրտ փոթորիք սարնամանիք սարում ենք, այսինքն չեն կաղոնում կարճաթև հակնվել, բայց հելը տաք է։ Հիմա այս ճուղերը մի քանի տեղ կավելացնեմ, ինձ թվում է ավելի մյուս ծառը, ավելի բոլով ծառը, դրա վրայից էի կախում, շարոցները դեմ երկար են, ավելի ընձոր տեղ են ուզում, ենքան սիրուն էր լինում, բայց ես տարի հետաքրքիր ես մի ծառը մտքովս անցա, որ եմը ես տարի սպիտակ ծառի տարի է, չացող միրք է, երկար չի մնալ, ուղակի գեղեցիկ է մտքովը սանցավ, բայց մնացածը երկար դիմանում են, հատկապես չրեղենը, դուք էլ եթե ինչ-որ նման մի բան ձևավորեք, ինձ նկարներն ուղակեք, կամ եթե դնում եք ինստագրամում դուք էլ արեք, գեղեցիկ է կարևորը, ինչ-որ նոր շունչ է տալիս, համ ձմերային, համ բերքատու, չգիտեմ, ինձ համար ինչ-որ խորուրդ ունի ես ծառը, դեր չեմ կողնորոշվել, ինչ-որ անուն դնել, ինչ անել, բայց ամեն տարի ձևավորելու եմ, ամեն դուք էլ ձեր տարբերակներն ասեք, ասենք դուք ինչպես կանեք, դուք ինչպես եք անում մի գուցե արդեն,
Այսքան բան կհանդիպենք, կփորձեմ շշուտ Երևան։ Դուք էլ ապրեք, որ դիտեցիք, հանդիպելու ենք։ Մաշմելո, իրա նման փափուկ մաշմելո։ Ձմեռն էլ գալիս է, մաշմելո ենք ուտելու լուս։ Մեր երեխեքի սիրած քաղցրն է։ Մաշմելո, մաշմելո, մաշմելո։